Кельтюн, что я колчу, может быть, это кумы. Но я отвечаю спокойно. Չէ, մենք գտնվում ենք Երևանում, որտեղ քաղաքապետարանի նախաձեռնությամբ տեղի ունենում Երևանի գարեջրի փառատոնը։ Ինչպես գիտեք, այս տարի Երևանի քաղաքապետարանը կազմակերպում է Երևանյան ամառ երամսամիջոցառման ծրագիր, և այսօրվա մեր Երևանի գարեջրի առաջին փառատոնը, որ առաջին անգամ կազմակերպում ենք և արդեն հասունացել ենք, որ մենք շարժվում ենք դեպի փառատոնային զբոսաշրջության զարգացում, այսինքն կազմակերպենք այնպիսի փառատոներ, որպեսզի դեպի Երևան մարդկանց հետաքրքրությունը էլ ավելի շատանա, և մեր այցելուները, ովքեր առաջին անգամ են գալու մեր մայրաքաղաք, հետաքրքրություն ունենան հատկապես ամառվա ընթացքում։ Հիմնականում ընդգրկել ենք հայկական շուկայում գործող հայկական գարեջրատներին և գործարաններին, այսօր շուկայում 5 խոշոր գործարան կա, անունները չտամ, որ գովազդվեց չէ, ասեմ, որ նրանցից 4-ը մասնակցում են, և խոշոր գարեջրատներ, ովքեր որ հենց Երևանում արտադրում են գարեջուր, այսինքն այս փառատոնի նպատակն է ոչ թե գովազդել արտասահմանյան գարեջուրը, այլ հենց բարձրացնել մեր հայկական գարեջրի ավանդույթները, և ասել, որ Հարություն Ավետյանցը այն առաջին մարդն է եղել, ով Երևանում 1950-ական, 20-ական թվականներին առաջին Երևանի գարեջրի գործարանն է հիմնադրել, և այսօր Երևանի պատմության թանգարանում կան զանգար առաջին երևանյան գարեջրի պիտակները, որոնք հետո այդ գործարանը վերածվել է Հրազդան գործարանի, և խորհրդային ժամանակաշրջանում մեծ համբավ է ունեցել։ Մեր նպատակն է ցույց տալ, որ Երևան ունի նաև գարեջրի ավանդույթներ։ Հայաստանում հասարակական վայրերում ալկոհոլի օգտագործումը արգելված է, եթե այն դրսևորվում է հասարակության հանդեպ անարգալից վերաբերմունքով։ Գրաչալի զրանունը, արմեն, ուախանությունը, արմեն։